Ֆրանսիացի գրող դրամատուրգ Ֆլորիան Զիլլերի «Եթե դու մեռնեիր» հոգեբանական դրաման Մեհեր Մկրտչյան արտիստական թատրոնում ներկայացման համար հատուկ բեմ ու դեկորներ են պատրաստվել թատրոնի նախասրահում։ Ես քեզ անպայման կասեմ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ հրավիրում ես ինձ։ Ռեժիսորը հետաքրքիր լուծում է գտել օգտագործելով նաև թատրոնի դեպի Խորենացի փողոց նայող պատուհանը։ Արդեն վերնագիրը ինչ որ ասոցիացիաներ է առաջացնում, եթե այստեղ կարևոր է, եթե դու մեռնեիր, ինչ կլիներ։ Եվ պիեսում այդքան հստակ չի տրվում, թե որն է իրականությունը, որը մտածածինը, եւ ինձ համար այս պիեսը սիրել չկարողանալու մասին է։ Մենք սիրում ենք միմյանց, շատերս կապ չունի ինչ սիրո մասին է խոսքը, բայց միշտ չի որ կարողանում ենք ճիշտ դրսևորել մեզ այդ սեր արտահայտելու համար։ Ներկայացման գործողությունները տեղի են ունենում երկու զուգահեռ իրականությունում, անցյալում եւ ներկայում։ Աննան, ում կերպարը մարմնավորում է դերասանուհի Տաթև Հովակիմյանը, կասկածում է ամուսնուն դավաճանության մեջ եւ նրա մահից հետո փորձում գտնել սիրուհուն։ Խճճված այս պատմության հերոսները 4-ն են։ Գրողը պատճենահանող սարք չէ, պարզ է։ Դու պետք է հանգստանաս։ Գուցե։ Կարծում եմ ներկայացման ասելիքը սերն է եւ սիրո բացակայությունը, սիրո շատ լինելը, չեմ կարող մեկ բառի մեջ ամփոփել ներկայացման ասելիքը, որտեղ կարծում եմ, որ հանդիսատեսը ինքն իրենով կարող է գտնել տարբեր ասելիքներ, բայց եթե ես որպես դերակատարուհի կարծում եմ, որ շատ կարևոր մի բանի կորցնելու մասին է, դա սերը կորցնելու եւ ցանկություն դա վերգտնելու։ Թատրոնի նախասրահը հարմարեցված է 36 հանդիսատեսի համար։ Նրանք կարծես դերասանների հետ բեմում են եւ դարձել են ներկայացման մի մասը։ Սկզբում մի փոքր լարվածություն կար նույնիսկ, բայց հետո կամաց-կամաց արդեն մի տեսակ ընտելացանք տարածքին ու դարձավ մեր տունը, որովհետեւ բոլոր գործողությունները հիմնականում կատարվում են կամ Պիերի տանը, կամ Պիերի աշխատասենյակում եւ Լորադանի տանը։ Սա էլ դարձել է այսպես մի հատ տուն, որը իսկապես արդեն ամբողջությամբ ընկալել ենք, ընդունել ենք ու շատ հետաքրքիր է ինձ թվում ստացվել։ Ռեժիսորի խոսքով դերասանները շատ ճկուն են եւ պատրաստ են անսպասելի փոփոխությունների։ Առաջնախաղից հետո որոշ շտկումներ են արվել եւ նորացված տարբերակը հանդիսատեսին կներկայացնեն մարտի 30-ից։ Յուրա Վահանյան, Արման Թովմասյան, լուրեր